Բարի երեկո, այսօր իմ հյուրն է մարտական եղբայրության անդամ Հրանտ Տեր Աբրահամյանը։ Բարի երեկո ձեզ։ Պարոն Աբրահամյան, այսօր կուզենայի լսել ձեր կարծիքը նոյեմբերի 9-ի համաձայնագրի վերաբերյալ։ Դուք համաձայնագիրը մերժում եք։ Անպայման միանշանակորեն, ես հիմա մարտական եղբայրության տեսակետն ա, եւ մենք դա շատ ենք հիմնավորել։ Ես հիմա կարծում եմ խոսամ իրական թեմա շատ երկար ա, շատ կարևոր, ուրեմն ներբերանգներով։ Նախ եւ առաջ ուզում եմ ասեմ, որ նոյեմբերի 9-ի հենց բուն համաձայնագիրը 2020 թվականի, ոչ թե խոսքը նրա մասին ա, որ հիմա ա ինքը սխալ դառել հանկարծ, ինքը ի սկզբանե էր սխալ։ Այսինքն ի սկզբանե գնալ այդ համաձայնագրի դուրս գալ պայքարից, մեր գնահատականով դա հենց սխալ քայլ էր ամենասկզբից։ Եվ ես ուզում եմ հիշեցնեմ, շատերը հիմա գուցե մոռացել են այն զգացմունքները, որ մենք բոլորս հայ ժողովրդի մեծամասնությունը այդ օրը ապրեց, եւ հայ ժողովրդը իրական մերժել էր այդ օրը, իր վերաբերմունքով մերժել էր դա։ Ուղղակի հետագայում այս տարիներին արդեն եւ քարոշչությունը աշխատեց, եւ իրավիճակը այնպես զարգացավ, որ մարդիկ այդ իրանց նախնական զգացմունքը, էմոցիան, վերաբերմունքը մոռացել են, արդեն մոռացել են տարբեր պատճառներով։ Ես շատ կուզենայի, որ մենք վերհիշենք, որտեղ ամենաճիշտ վերաբերմունքը մարդու այդ բնազդային վերաբերմունքն է սկզբնական, հետո գալիս արդեն վերլուծումը, հասկանալը, գիտակցելը եւ այլն, բայց այդ առաջին ռեակցիան ամենաճիշտն է ժողովրդին։ Դա շատ մեծ հերթական խապկանքներ, հերթական կեղծիքներ, որ ցավոք սրտի քաղաքականապես միամիտ մեր ժողովրդին հերթական անգամ խաբեցին, ասացին, որ դա կբերի խաղաղություն, մեկ, դա չբերեց խաղաղություն, մենք մինչև հիմա տեսնում ենք, որ խաղաղություն իրականում չկա, Հայաստանի դեմ փաստացի պատերազմը շարունակվում է, թշնամանքը շարունակվում է, դա ունի իր պատճառները, հիմա չեմ ուզում մանրամասնել։ Երկրորդը, ասացին, որ անվտանգություն կբերի Արցախայությանը, եթե մենք հայկական մեր անվտանգության համակարգը երաշխիքը փոխարինեն օտար անվտանգության երաշխիքով, տվյալ դեպքում ռուսականով, բայց իրական ես ունեմ ասեմ, դա իրական չի, իրականը օտարն է, բայց իհարկե հենց կոնկրետ ռուսականը մեր ամբողջ պատմական փորձը ընդունում ոչ վաղացելի, հենց 91 թվականի, բայց մինչև հետո մեզ պետք է հուշել, որ դա ամենաչաշկատող տարբերակն է, բայց մենք դրան հավատացինք, մենք ասելով ես նկատի չունեմ այն մարդկանց, որ հիմա այլ այնտեղ, այլ հավատացրեցին գուցե մեր հասարակության մեծ մասին, եւ մենք տեսանք ընդամենը 3 տարով, թե այդ անվտանգության երաշխիքը ինչ արժեր, եւ այսօր, երբ որ մեզ ասում էին նաեւ այսպես ասած իմաստուն մարդիկ, մասը զիջենք համանուն ամբողջի, գոնե Արցախի մնացորդը փրկենք, ուր է հիմա Արցախի մնացորդը առանց սեփական անվտանգության երաշխիքների, այդ իմաստով էր խապկանքը եւ կերտիկ խաղություն չբերեց, անվտանգություն չբերեց։ Եվ հիմա այդ փաստաթղթից բան չի մնացել, բոլորս տեսնում ենք, մենակ մի կետ է մնացել, 9-րդ կետը, որը Հայաստանի դեմ պատերազմի առիթ է, մնացած ամեն ինչը չի գործում, ինչը որ այդտեղ այսպես չակերտավոր հայանպաստ։ Դա ճանապարհների բացումն է։ Այդ այսպես կոչված Զանգեզուրյան միջազգի խնդիրը ռուսական վերահսկողության միջև հիմա բացացվում է, չէ՞, խնդիրը արդեն հենց առաջ ռուսները փորձում էին թաքցնել, որ իրենք առնչությունն են թեմայը, վերջերս ստիպած բացվում է։ Հիմա այս մասը, ուրեմն խապկանքի կեղծիքի մասը, մյուսը իր էությունը, որտեղ նույնիսկ կետերը ստեղ այդքան էական չեն, կետերը իհարկե էական են, բայց էությունը, մենք քաղաքական էությունը դրանք պետք է հասկանանք, դա ոչ թուրքական դաշինքն է փաստացին, այնպես ինչպես որ օրինակ 1921 թվականին Կարսի պայմանագիրները, Մոսկվայի պայմանագիրները, նույնը սա է, այս էությունը մարդիկ այդքան լավ չեն տեսնում, ինքը մի քիչ քողարկված է, բայց ինքը փաստացի այդ փաստաթուղթը ոչ թե ինքն է ռուս-թուրքական դաշինք, այլ ռուս-թուրքական դաշինքի արտահայտություններից մեկը, որտեղ այնտեղ վստահաբար կան պայմանավորվածություններ, որոնք հրապարակային չեն, այդ հատկապես 2020 թվականի պատերազմից առաջ հաստատ եղել են պայմանավորվածություններ Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան ֆորմատով, բայց այն ինչ որ հրապարակային է, այս փաստաթուղթն է, դա այն տեսլականն է ռեգիոնի, այն ստատուս քվոն է, որ ռուս-թուրքական դաշինքը պատկերացրել է եւ պատկերացնում է, որտեղ Հայաստանի նախատեսված է ամենացածր կարգավիճակը, ենթակայի կարգավիճակը, պարտվածի կարգավիճակը, եւ փաստացի միտումը Հայաստանի ինքնիշխանությունից զրկում, կապիտուլացիա է։ Եվ մի բան էլ հիշացնեմ, հիմա շատերը մոռացել են, որ մենակ ռուսական զորք չի մտել Ղարաբաղ, համաձայն այդ նույն նոյեմբերի 9-ի փաստաթղթի, այլ նաեւ Թուրքիայի թուրքական զորք Աղդամում կար ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոն,
որը նախատեսված էր հենց այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթի կետերից մեկով, եւ երբ որ այդ փաստաթուղթը նոյեմբերի 9-ին կնքվեց, այնտեղ Թուրքիայի անունը չկար, որովհետեւ հավանաբար, այսպես ասած, հայ ժողովրդին մի քիչ խղճացել էին Թուրքիայի անունը, չէին դվել, գրել էին մոնիտորինգային կենտրոն, ի՞նչ մոնիտորինգային կենտրոն, խաղապահ բան, եթե խաղապահները ռուսներն էին, մենակ մոնիտորինգը ով պետք է անի, ռուսները իրանք գիտած, եւ նոյեմբերի 15-20 թվականի Շոյգուն թռնում է Ռուսաստանի պաշտպանության նախարարը Թուրքիա, եւ Թուրքիայի պաշտպանության նախարարի հետ կնքում է այդ պայմանագիրը, որ թուրքական զորքը գալիս է եւ ռուսների հետ համատեղ ռուս-թուրքական մոնիտորինգային կենտրոն, սրա մասին շատ քիչ էին խոսում, բայց դա ֆանտաստիկ փաստ էր։ Մեր բոլորի աչքի առաջ թուրքական զորքը մտնում էր Ղարաբաղ, ռուսական զորքը միաժամանակ, եւ լռում էին Հայաստանը դրա մասին։ Լռում էին, չէին շեշտում այդ թեմա։ Եվ այդ առումով էլ ինքս ինքը նաև բառացի ռուս-թուրքական դաշինքեր, եւ ես էլ ասեմ ես մասնավորն եմ, որ այն որ Շոյգուն նոյեմբերի 10-ին թռնում է եւ պայմանավորում է, պարզա չէ, որ դա չի կարելի այդպես իմպրովիզացված մի օրում լինի, այսինքն նախնական պայմանավորվածություն է, այլ սա ուղղակի արդեն թղթի վրա համագրվել է։ Եվ ի՞նչն է հետաքրքիր ու տարօրինակ հիմա։ Գիտեք, շատ քիչ Հայաստանում շատ քիչ կազմակերպված, օրինակ խոշոր, այսպես ասած, երևացող ուժեր կան, որոնք խոսում են սրա դեմ, կան իհարկե, կան մարդիկ, կան ուրեմն խմբեր, այդում եւ ուրեմն ազգային ժողովրդական բևեռը, մարտական եղբայրությունը նաև առանձին անհատներ, բայց հիմնական տեսեք, երբ որ այս իշխող ուժին են հարցնում, ասենք հարց ուղում են ինչի՞ նոյեմբերի 9-ի դուրս չեն գալիս, դուրս չեն գալիս, բայց ինչի՞ հիմնավորում չկա, ասում են դե լավ է, դե գտավ չէ, դու այդ թուղթեր գործ ու Արցախի կա արդեն թուղթը իմաստ, բայց որ իմաստ չունի առավել, բայց բան չի կարճել այդ թղթից, բարձր չէ՞ ցակում, այն այսպես կոչված ընդդիմությանը դիտկոսավոր ուղիղ հարց են տալիս, ասում են բա ինչ եք մտածում նոյեմբերի 9-ի մասին, ինչ որ ցերողական կներեք պատասխանները տալիս, դե կգամ իշխանության կմտածեք, բայց ինչ կա